Մեր իրականությունում քիչ չեն այնպիսի դեպքերը, երբ թե տանը թե աշխատավայրում օրվա ցանկացած ժամերի հարևանների կողմից աղմուկով ուղեկցվող աշխատանքներ կատարելը մեզ անհարմարություն եւ անհանգստություն են պատճառում։ Նման իրավիճակներում պատասխանատվություն կարող առաջանալ միայն այն ժամանակ, եթե այդ գործողությունները կատարվել են գիշերային ժամանակ, ժամը 23:00-ից մինչև առավոտյան ժամը 7-ը։ Համաձայն Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 103-րդ հոդվածի առաջին գիշերային ժամանակ, ժամը 23:00-ից մինչև 7-ը, լռությունը խախտելը, այսինքն բարձրաձայն երգելը կամ երաժշտական գործիքներ նվագելը կամ ձայնային ազդանշաններ տալը կամ բարձր միացած հեռուստացույցից, ռադիոընդունիչից, մագնիտոֆոնից կամ այլ սարքերից օգտվելը բնակելի շենքերի բնակարաններում կամ մուտքերում կամ բնակելի տարածություններում կամ բակերում կամ փողոցներում կամ այլ հասարակական վայրերում կամ դրանցից դուրս աղմուկով ուղեկցվող աշխատանքներ կատարելը, որոնք կապված չեն անհետաձգելի անհրաժեշտության հետ, ինչպես նաև այլ գործողությունները, որոնք խախտում են գիշերային անդորը, առաջացնում են նախազգուշացում։ Երկրորդ, գիշերային ժամանակ հրագործական արտադրատեսակներ օգտագործելը բացառությամբ օրենսդրությամբ նախատեսված դեպքերի առաջացնում է դուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 100-ապատիկի չափով։